Կառավարության 3 ընդունած հնգամյա ծրագրի անվտանգությանը և տնտեսությանը վերաբերող դրույթներում փորձագետները կոնկրետություն ուղենշված նպատակներին հասնելու ճանապարհային քարտեզ չեն տեսնում։ Այնտեղ կար այսպիսի կետ՝ Արցախի հարցի արդարացի լուծում։ Սակայն խնդիրը նաև, որ մինչև հիմա պարզ չէ, թե ընդհանրապես ներկայիս կառավարությունը Արցախ ասելով ինչ է հասկանում, այսինքն որն է այդ Արցախը։ Անպայման չէ, որ կոնկրետ ծրագրային նշվի, այլ քաղաքականությունը այդ ոլորտում։ Քաղաքականության մասով, հա, մոդելի մասով չկա մոտեցումներ այս ծրագրի մեջ։ Նոր ձևավորված կառավարության 2021-26 թվականների 6 բաժիններից բաղկացած ծրագրի անվտանգային հարցերին վերաբերող դրույթներում ներառված են զինված ուժերի բարեփոխման, հայ-ռուսական ռազմավարական դաշինքի, ռուսական 102-րդ ռազմաբազայի ու սահմանապահ զորքերի, ՀԱՊԿ-ի, Ղարաբաղյան հիմնախնդրի լուծման, Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի հստակեցման գործում, ԵԱՀԿ Միսկի խմբի առանց կային դերի տարածաշրջանային ենթակառուցվածքների ապահովջապակման մասին դրույթներ։ Ըստ կառավարության ծրագրի տարածաշրջանում խաղաղությունը եւ կայունությունը Հայաստանի երկարատև ռազմավարությունն է եւ սահմանակից երկրների հետ հարաբերությունների խորացումը կամ կարգավորումը կառավարության արտաքին քաղաքականության կարևոր ուղղություններից է լինելու։ Այս կետերում կոնկրետությունն է բացակայում, պարզ չէ թե ինչպես է Փաշինյանի կառավարությունը հասնելու այս նպատակներին, շեշտում է քաղաքագետ Բենյամին Պողոսյանը։ Ըստ նրա շատ կարևոր հարցերի վերաբերյալ այս փաստաթուղթը պարզություն չի մտցնում։ Ինչպես ենք մենք պատրաստվում օրինակի համար դուրս շպրտել ադրբեջանական ուժերին Հայաստանի Հանրապետության տարածքներից։ Կառավարությունը խոսում է, որ պետք է հասկանաբար պաշտպանության նախարարության կամ զինված ուժերի հետ քաշել, մեծացնել սահմանապահ զորքերը, ծառայությունը փոխանցել սահմանապահ զորքերին, նաև իրականորեն ավելացնել Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի տեղակայումը Հայաստան-Ադրբեջան սահմաններին։ Սակայն այս ամենը որևէ կերպ պատասխան չի տալիս այն հարցին, թե առաջին այն տարածքները, որոնք արդեն Ադրբեջանը գրավել է, դրանց հետ ինչ է լինելու, եւ մենք ինչ ենք պատրաստվում անել, եթե Ադրբեջանը շարունակում է անընդհատ լարվածության մեջ բերել եւ հրետակոծել մեր սահմանները։ Կառավարության հնգամյա ծրագրում սահմանված տնտեսական թիրախային ցուցանիշներն են. ՀՆԱ-ի տարեկան նվազագույնը 7%-ի աճ, գործազրկության ցուցանիշի նվազեցում 10%-ի ցածր մակարդակի, ծայրահեղ աղքատության վերացում, նվազագույն աշխատավարձի բարձրացում եւ այլն։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանի գնահատմամբ այն, որ տարբեր ոլորտների վերաբերյալ գործադիրի ծրագրում թիրախային ցուցանիշներ են գրված, դրական է եւ թույլ կտա հաջորդ 5 տարիների ընթացքում չափելու գնահատել կառավարության աշխատանքը, սակայն ինչպես է գործադիրը հասնելու իր նպատակներին, ըստ տնտեսագետի ներկայացված չէ։ Օրինակ նշված չէ նախանշված ծրագրերի համար անհրաժեշտ եկամուտները որտեղից են ներառվելու։ Կառավարությունը նախանշել է ծախսային ծրագրեր տարբեր ուղղություններով, օրինակ 3 եւ ավել երեխա ունեցողներին 50,000 դրամ նպաստ, թոշակները պետք է բարձրացվեն եւ այլն։ Միանշանակ շատ կարեւոր է, ողջունելի է, բայց այդ եկամուտները, որոնք պետք է ապահովեն այդ ծրագրերի իրականացման համար, դրա մասին տեղեկատվություն չկա։ Կառավարությունը նշում է, որ ԱՌՔՆ հարաբերակցությունը 60%-ի չի անցնել, այսինքն ՊԱՐԿ-ի հաշվին դա չի անելու, բայց այսինքն ներքին միջոցների, ներքին եկամուտների մասին որից է տեղեկատվություն չկա։ Նորընտիր կառավարության հնգամյա ծրագիրը հաջորդ շաբաթ ներկայացվելու է խորհրդարանում։